երկուատ հիվանդ անգին վերև ունում իշտական կենցում, ուկանի ժամ առաջ ուկիչ բարձր է միտեկ առաջ միակում եմ հարտուրը, ունում այմ ավերակեն կանասման աժամություն, վիճակ իրեն բավարարա գնահատվում, ունի երկու ազդրի մանր բեկորային վնասվածքներ, որոնք վիրահատություններ չեն պահանջում և կատարվել է առաջին վիրաբուժական մշակումը։ Երկրորդ հիվանդը վաբության ավմենն է, որը ունի ազդրի, ձախ ազդրի բեկորային հրազենային վնասում, հապուկ հյուսվածքների վնասումով, տվյալ պահին ինքնում է վիրահատարանում, կատարում է վիրահատություն և անհրաժեշտ միջոցառումն է, վիրահատությունը անցնում է վերելուց 10 րոպե, 15 րոպե հետո ինքնաթիռը կտրվի։ Հաշման դա մնալու խնդիր կա ազդրերի վիրավորումն է, թող ընդհանրապես ընդունված բոլոր հիվանդներին։ Չէ, կարծում եմ այդպես խնդիր մենք չենք ունենա, որովհետև նախորդ վիրահատություններն էլ իրանց հունով են անցել և հիվանդների վիճակը բավարար է սպասում։ Այսինքն երկուսն էլ ոչ թե իշխանություն։ Այո, Եվ պարոն Մանուկյան, նախորդ դեպքերի հետ կապված Պավլիկ Մանուկյանի գործունեությունը մասնավորապես որոշում կայացվեց վերակենդանացման բաժնի դուրս գալու, սակայն դատապարտյալների հիվանդանում համապատասխան պայմաններ չկար իր վիճակին համապատասխան։ Ես կարող եմ ձեզ պատասխանել Երևանի պայմանների մասին։ Բայց եթե վերակենդանացման բաժանմունքի ես նորից եմ կրկնում, ես կարող եմ պատասխան տալ միայն մեր Երևանում։ Այստեղ նոր այստեղ վերված հիվանդներից, որին ասած է վիրահատության կարիք չկա, այսինքն իր վիրավորումը այսօրվա չէր։ Չէ, այսօրվա վիրավորումը, բայց մանր բեկորային վիրավորումը, որը կատարվել առաջի վիրաբուժական մշակում, վերակենդանացման բաժանմունքի։ Եվ ինքը հիմա հանգիստ պատկերը, ցավազրկվել է, հատուկ միջոցառումներ են արել, անտիբիոտիկներ եւ այլն։ Իսկ վաղը կարող է դիտարկվել։ Չեմ կարծում վաղը, բայց ինքը շատ արագ կապակցի այն։ Չեմ կարող ասեմ, երևի մի երկու ժամվա ընթացքում, ժամը կես ընթացքում։ Այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, որովհետև դա ես չեմ հսկում։